Բարեկամներ, ընկերներ, Տիգնակ եւ Պարոնակ, ուրեմն քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության կենտրոնակ գործադիր կոմիտեի որոշումով մենք նկատի ունենալով մեր ուրեմն օրերի լարված վիճակը որոշեցինք հայացք Երևանից հաղորդաշարը ուրեմն շաբաթվա մեջ դարձնել երկուս ուրեմն մենք սրանից հետո դուրս կգանք եթե հայացք Երևանից ուրեմն հաղորդաշարով շաբաթ երկու շաբթի ժամը 7-ին 5 շաբթի ժամը 7-ին ուրեմն Եթե գնամ ուրեմն եւ դա կապված է մեր ժամանակների, մեր կյանքի ինտենսիվության հետ։ Կներեք թեթև պաուզայի համար, այսօր առաջին օրն է, այդ բոլորը մենք կկանոնավորենք։ Ուրեմն ասեմ հետեւյալը, նորից կրկնեմ, այս հաղորդաշարի այս ժամի ուրեմն երկու շաբթի օրվա լրացուցիչ ժամի հատկացումը բացառապես տեղի է ունեցել մեր ունկնդիրների պահանջով, որովհետև հայ մարդիկ գիտեք զգացմունքային են եւ անընդհատ պահանջում են եւ իրավունքն ունեն բնականաբար, որ շատ խոսեք, շատ, չգիտեմ ճիշտ ասած, շատ խոսել ինչ կան նշանակում, բայց մենք որոշեցինք այս ինտենսիվությունը համաչափ ձևով շաբաթվա մեջ տարածել եւ մարդկանց ինչն է դուր եկել, դուր է եկել աշխարհայացքային այն կոստանների բացահայտումը, որը կապ ունի հայացք Երևանից հաղորդաշարի հետ։ Ուրեմն դա նշանակում է հետեւյալը, բարեկամներ, որ քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունը քաղաքական խնդիրների ներքին եւ արտաքին բացադրությունը, նաեւ մշակութային, եթե առիթ լինի, հանգամանքների բացադրությունը, ուրեմն իրականացնում է բացառապես Հայաստանի Հանրապետության գերակա շահերի տեսանկյունից։ Դրա համար մենք ասում ենք հայացք Երևանից, մեր հայացքը աշխարհին գնում է Երևանից եւ ոչ Թեհրանից դեպի Երևան, ոչ Վաշինգտոնից դեպի Երևան, առավել քան ոչ ուրեմն Մոսկվայից կամ Սանկտ Պետերբուրգից դեպի Երևան։ Ուրեմն սա մեկը միշտ ուրեմն հաստատում անենք, որովհետև մեր գիտեք, որ ազգային ինքնագիտակցության մեջ կան նաև բավականին խեղաթյուրումներ, շատ անգամ այ մարդու համար Ռուսաստանի շահը ավելի գերակա է հասկացվել, քան Հայաստանի Հանրապետության շահը, եւ դա բերել է աղետի։ Մարդիկ այդպես էլ հասկացել են, որ ինքնին սխալ է, իսկ մեր օրերում տեսնում եք ինչ կան աղետալի եւ վնասակար։ Ուրեմն կարկնեմ, որ մեր հաղորդաշարը կոչվում է հայացք Երևանից, եւ մենք իրադարձությունները մեկնաբանում ենք, եթե գուզեք ասենք, քաղաքական իրականության բացադրության լույսը տարածում ենք Երևանից, քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության կենտրոնական գրասենյակից ձեզ համար։ Ավելի այսպես ասենք, հա, Հայաստանի մայրաքաղաք կենտրոնից եւ մայրաքաղաք Երևանի կենտրոնից քաղաքական մեկնաբանության եւ բացադրության լույսը տարածվում է աշխարհով մեկ։ Մարդիկ կարող են գոհ լինել, կարող են դժգոհ լինել, բայց մենք անում ենք այն, ինչը կապված է մեր ժողովրդի գերակա շահերի հետ եւ ոչ հատվածական, եւ մեր հանրապետության գերակա շահերի հետ, որը մեր Հայաստանի Հանրապետությունն է։ Ուրեմն ասեմ, որ սա այսօրվա հաղորդաշարի առաջի հաղորդումը, որ լրացուցիչ հաղորդումը կապված է կոնկրետ պահանջի հետ։ Իմ լավ ընկերներից մեկը, բանասիրության դոկտոր, ուրեմն չեմ ուզում, ռեկլամ չանեմ, ընկերներից մեկը ինձ պահանջեց, որ իրենք ասում են ընկերներով մեր միջավայրում որոշել ենք պահանջներ ներկայացնենք ուղղորդման իմաստով, հետընթաց կապի իմաստով, եւ ասեց, որ ճիշտ կլինի մեր հանրությանը ներկայացնենք ինչ է նշանակում
5-րդ շարասյուն, որ ես բազմաթիվ անգամներ կրկնում եմ, եւ ոչ միայն ես, իսկ ես բազմաթիվ անգամների մեջ կարող եմ ասել 5-րդ շարասյան մասին, շատ ավելի ինտենսիվ խոսել եմ Սերժ Կոչվացի իշխանության դժնտակ օրերին, այսօրվա գնահատականով այդպես էլ կարելի ասել, երբ 1914 թվականի հոկտեմբերին ադրբեջանցիները խոցեցին Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ուղղաթիռը, իսկ Սերան Օհանյանի նախարարության տարիներին բանը հասավ նրան, որ հերոսաբար մեր զոհված ուրեմն զինվորականների, օդաչուների մարմինները կարողացան մի քանի օր հետո դուրս բերել միայն չեզոք գոտուց, միայն այդքանը, իսկ հիմա հոխորտում են, կարող եք իմ ասածը ստուգել, ես ինչ ասա ասում եմ, այդ բոլորը կարող եք ստուգել, հիմա կոնկրետանանք, թե ինչ է նշանակում 5-րդ շարասյուն, եւ ինչու ես այդ տարիներից, գուցե 12-14 թվականից ինտենսիվ, իսկ վերջի շրջանում հեղափոխությունից եւ նրանից հետո հատկապես դևեռացել եմ այդ հարցը ներկայացնելու առումով. Ուրեմն 5-րդ շարասյունը որևէ պետության մեջ, դվյալ երկրի ներսում, դվյալ ազգի, այդ երկրի քաղաքացիների մեջ օտար պետությունների գործակալական ցանցի գործնեությունն է, ի հակատիր տվյալ ժողովրդի, տվյալ պետության շահերի, այսինքն հայկական իրականության մեջ ստացվում է, որ հայ մարդիկ Հայաստանի Հանրապետությունում գործում են Հայաստանի Հանրապետության գերակա շահերի դեմ, սպասարկելով հիմնականում կոնկրետ պայմաններում Ռուսաստանի շահերը ի վնաս Հայաստանի ազգային անվտանգության եւ հաջորդի ուրեմն գոյության մեր հայրենիքում եւ այլն։ Ուրեմն 5-րդ շարասյունը դա է, ինչ են անում սրանք, դրանք զբաղված են հիստերիա տարածելով որպես կանոն լրտեսական աշխատանքով, շատ հաճախ ես օրինակներ կասեմ, նաեւ ուրեմն տերորիկ հոգեբանական մթնոլորտ առաջացնելով եւ այլն, եւ այլն, նաեւ կոնկրետ եղել են տերորի կամ ահաբեկչության գործողություններ։ Երբ է առաջացել 5-րդ շարասյուն տերմինը, որը հիմա աշխարհի շատ երկրներում ուրեմն գնահատվում է, վտանգը ուրեմն շատ մեծ է, որ կայացած պետությունները շատ հստակ սրան չեզոքացնում են, ձերբակալում են, դատում են, որպես տվյալ պետությունը քայքայող ուժ, իսկ Հայաստանի Հանրապետությունում պատերազմից հետո դուք գիտեք, տեսնում եք, որ 5-րդ շարասյունը ուրեմն, որը ռուսաստրուգների հսկայական զանգվածի մեջ գործում է, գրեթե ուրեմն եթերում ազատ գործում է, փողոցներում շատ ազատ, պարզապես փողոցային պայքարը այսօր սպառել է իրան եւ սպասարկում են ուրեմն օտար պետության շահեր, տվյալ բարակայում Ռուսաստանի շահեր, որը համահունչ է Ադրբեջանի շահերի հետ այսօր եւ համահունչ է Հայաստանի ուրեմն օլիգարխիկ, չասենք, հա, եթե այդպես չասենք, գողապետության բարակգլուխների շահերին։ Հիմա սա այդպես, ուրեմն իսկ ընդհանրապես 5-րդ շարասյուն, ինչու 5-րդ շարասյուն, սա առաջացել է 1936-7 թվականներին Իսպանիայի քաղաքացական պատերազմի օրերին, երբ Ֆրանգոյի զորքերը Մադրիդի վրա գրոհում էին, այսպես եւ նպատակ էին դրել մայրաքաղաքը գրավել, ուրեմն կազմել էին 4 զորասյուն, քաղաք էին մտնում 4 ուղություններով, եւ ահա այստեղ առաջացավ նաեւ 5-րդ զորասյան արտահայտությունը, ուրեմն եւ ենթադրում էին, որ մայրաքաղաքն անպայման կգրավեն, գեներալ Ռամոնը, որը ուրեմն Ֆրանգոյի գեներալներից մեկն էր, վստահաբար տարածում էր այդ օրերին այն խոսքը, որ մի վախեք, 4 ուղությամբ կգրոհեք ուրեմն Մադրիդ, Մադրիդը կլինի, որովհետև մեր գրոհի պահին Մադրիդի ներսից քաղաքում մեր համար կաշխատեն քայքայիչ աշխատանքով ուրեմն մի զորասյուն եւս, այսինքն լրտեսներ, պայթեսողներ, խուճապ տարածողներ եւ այլն։ Ես չգիտեմ, կարծում եմ, որ կարողացա հասկացնել, 4 ուրեմն շարասյուն զինվորական գրոհում են քաղաքի վրա,
5-րդ շարասյունը բոլոր նրանք էին, երբ այդ գրոհի ժամանակ ուրեմն Մադրիդի քաղաքի կենտրոն քաղաքում զբաղված էին պաշտպանության դիրքերը թուլացնելով եւ օգնելով գրոհող զորքերին գրավել քաղաք, այսինքն քայքայիչ աշխատանք էին տանում։ Ես հիմա հիշեցնում եմ պատերազմի դատարի դուք հիշում եք ամսի 9-ին նոյեմբերի, կարծեմ նոյեմբերի գիշերն էր առավոտյան, թե ուրեմն մեկ էլ մենք տեսանք ռազմաճակը թողած Հայաստանում զորասյուներ գրոհում են Հայաստանի Հանրապետության կառավարության շենքը։ Հիմա եթե սա 5-րդ շարասյուն չի, բայց ի՞նչ է, ուրեմն թե միամիտ երեխաների խաղ է։ Ուրեմն այսպես, ես ինչ եմ ուզում ասել, ուզում եմ ասել, որ մեր պետությունը, որը դժվարին այսպես շրջադարձ է կատարում դեպի Հանրապետության, առաջին Հանրապետության գեոստրատեգական կոստամներ, պետք է զգուշ լինի և իր թուլությունը հաղթահարելով, անսկզբունքայնությունը հաղթահարելով 5-րդ Շարասյանը զսպի որպես ուրեմն ամենակատաղի մեր պետականության և ամենավտանգավոր թշնամու։ Ուրեմն եւ այստեղ որևէ նշանակություն չունի, որ 5-րդ Զորասյան կամ 5-րդ Շարասյան հիմնական կազմը հայեր են, դա դեռևս ոչինչ չի նշանակում։ Այստեղ պետք է բացահայտվի նաեւ, թե օտար պետության գործակալական ցանցը սրա ներսում ինչպես է աշխատում եւ նման բաներ։ Հիմա դժբախտաբար ես ձեզ պիտի ասեմ, որ եթե աշխարհին 5-րդ Շարասյունը հայտնի է 1936-7 թվականներին իսպանական քաղաքացական պատերազմի տարիներին, երբ դա Ֆրանկոյի գեներալներից մեկի արտահայտությունն է, որ գգրոհենք 4 զորասյունով դեպի Մադրիդ, ներսից պայթյուններ, ուրեմն խուճապ տարածել եւ այլ քայքայիչ աշխատանք կկատարի ուրեմն 5-րդ Շարասյունը, լրտեսներ, օտարահպատակներ եւ այլն եւ այլն։ Ուրեմն սա այդպես է և պատմությունից սա այդպես է հայտնի, բայց ես ձեզ պետք է ասեմ, որ դժբախտաբար Մոսկվան 5-րդ զորասյունը կամ 5-րդ Շարասյան գործը պայմանական այդ արտադրությունը առաջին անգամ օգտագործել է Հայաստանի Հանրապետության դեմ և այդ Հայաստանի Հանրապետության դեմ այն ժամանակ, երբ ուրեմն 4 կողմից առաջին Հանրապետությունը գրոհի ենթարկվեց, մեկ ուրեմն թուրքական քեմալական զորքերի կողմից ուրեմն ներզրում Կարին կամ Կարս ուղղությամբ առաջին, երկրորդը Ղազախ ուղություններ Բաքվից, երրորդը ուրեմն ուղությունը Նախիջևանով դեպի Երևան և չորրորդը Սուրմալուով դեպի Երևան։ Ուրեմն 5-րդ շարտեսը 4 ուղությամբ առաջին Հանրապետությունը 1920 թվականի սեպտեմբերի 23-ին սկսված պատերազմում ենթարկվեց գրոհի, եւ այդ գրոհի ուրեմն աշխատանքները թուրքական, ռուս-թուրքական արշավանքի օրերին Հայաստանում գործում էր 5-րդ զորասյուն կամ շարասյունը, եւ այդ շարասյունը կոմունիստական ընդհատակն էր։ Ես ձեզ ժամանակին ասել եմ, որոշ մարդիկ էլ զայրացել էին, որ օրինակ Աղասի Խանջյանը զբաղված էր իրենց խմբով կռվող թուրքական զորքերի դեմ կռվող հայկական բանակում դիվերսիոն աշխատանք կատարելով, եւ նա մեր ազգային հերոսը չի։ Ես նույնիսկ ենթադրել եմ, որ ուրեմն Աղասի Խանջյանի ժամանակին Բերյան գնդակարեց Մոսկվայի ուրեմն պահանջով, որովհետեւ ոչիրը այս մարդու Հայաստանի Հանրապետության դեմ, որ ներկայացնում էր այդ օրին ռուսական իշխանություն, շատ ցցուն էր եւ սովորություն կա, ես ասեմ, ուրեմն Ռուսաստանը, ռուսները հայկական ուրեմն միջավայրում իրենց հավատարմորեն ծառայած գործակալական ցանցը ֆիզիկապես ոչնչացնում են։ Ես չեմ բացառում, որ ժամանակին, երբ որ իրադարձը մեր մոտ կհանգստանա, կաշխատեն իրենց հայկական միջավայրում, Երևան եւ այլն եւ այլն, այս ուրեմն հայկական այդ միջավայրում 5-րդ Շարասյան պարագլուխների, անդամների եւ այլն ոչնչացնեն, այնպես ինչպես ոչնչացրեցին Աղասի Խանջյանին, եւ հետո հեքիաթ երկը բան արեցին, տարածեցին, թե Բերյան կանչեց ուրեմն Աղասի Խանջյանին
Tiflis եւ այնտեղ գնդակարեց։ Ես էս հարց եմ տալիս։ Վերյան քանի գլուխ ուներ, որ հառաջ ուրեմն սովետական հանրապետություններից մեկի կոմկուսի առաջի քարտուղարին կանչեր եւ իր կաբինետում սպաներ, եթե Մոսկվայից հրահանգ չկար։ Այդ հեքիաթները դուք չհավատաք։ Ես ժամանակին կարծեմ մի քանի օր առաջ էի ասել, մենք մեզ համար սկզբունք են տարսնում։ Ուրեմն ժամանակակից ռացիոնալիզմի խոշորագույն նախահայրերից մեկի, Ռենե Դեկարտի ուրեմն հետևյալ արտահայտությունը. Մտածում եմ, գոյություն ունեմ։ Լատիներենով «Cogito ergo sum», ես ձեզ առաջարկում եմ անընդհատ մտածել եւ որոնել գտնելու համար։ Հիմա դա ասի Խանջյանի բարական էր։ Ես ավելին ասեմ, որ 1920 թվականի հոկտեմբերի 28-ին Երևանի քաղաքային դատարանը Աղասի Խանջյանի ուրեմն դավաճանական գործնեության Հայաստանի Հանրության բանակի թիկունքում քայքայիչ աշխատանք կատարելու համար 10 տարվա ազատազրկման էր դատապարտել դաժանակի աշխատանքի, բայց սովետական իշխանության, այսպես ասած, հաստատում Աղասի Խանջյանի լեշը փրկեց։ Բայց հետո ռուսները չմոռացան եւ իրենց բարեկամին Թիֆլիսում գնդակարել տվեցին, որպեսզի հետքերը վերացնեն, թե ինչ դավատիր աշխատանք են արել ուրեմն Հայաստանի եւ իրենց տարավոր ճակերտներում կոչված բարեկամի հանդեպ։ Հիմա ուրեմն սա ընդհանրական, բայց ասեմ ինչու ես ասեցի։ Առաջին հանրապետությունը 4 ուղղություններով սիմվոլիկ է երևի, ենթարկվեց գրոհի ռուս-թուրքական ագրեսիայի տեսքով եւ Հայաստանի Հանրապետության ներսում գործում էր այդ օրերին կոմունիստական ընդհատակը։ Ուրեմն այստեղ աղետը այն չի, որ կռիվ էր, մինչև Կարսի հանձնումը Հայաստանի Հանրապետության բանակը բավականին հաջողակ կռվում էր, բայց Կարսը հանձնելու պարակայով Հայաստանի Հանրապետություն աղետի ենթարկվեց, այնպես ինչպես ուրեմն Արցախի Հանրապետությունը աղետի ենթարկվեց Շուշին հանձնելու գիշերը։ Հիշեցեք, զուգահեռները շատ դիպական են եւ երկու կազմակերպիչներն են, հայերի ձեռքով ռուսներն են։ Հիմա ես փաստաթուղթ եմ, ես ձեզ խոստացել եմ, որ փաստաթղթեր ներկայացնեմ, մնացած մտածելու իրավունքը ձերն է։ Ուրեմն Կարսը ընկավ 1930 թվականի հոկտեմբերի 30-ին։ Մինչ այդ Կարսի զինվորական պարետ Դանիել Բեփիրումյանը, որը Հայաստանի Հանրապետության գեներալի կոչում էր ստացել, Հայաստանի կառավարությունը կարծեմ ամսի 28-ին նամակ էր հերակիր էր ուղարկել, որ Կարսի ամբողջ ժողովուրդը, զորքը պատրաստ է տրվելու մինչև արյան վերջին կաթիլը թուրքական զորքերի դեմ, բայց գեներալ իր խոստումը չկատարեց, 28-ից մի օր չանցած, թե 29-ից ուրեմն նա նրա հրամանով 1930 թվականի ուրեմն հոկտեմբերի 30-ին, ինչ կանիշում եմ, մինչև ժամը 12-ը, թե 4-ը Կարսը արագ հանձնվեց առանց կրագոցի Թուրքիին։ Մինչ այդ ուրեմն կռվող զորքի շրջանում եւ ժողովրդի մեջ տարածվել էր մի թռուցիկ, որը երկար ժամանակ, ես երբ սովորել եմ խորհրդային իշխանության տարիների արգելված էր եւ այդ թռուցիկի մասին հազվագյուտ մարդիկ գիտեին, ԿԳԲ-ի պատնաբանները գիտեին, բայց դա գիտեին չհրապարակելու եւ հակառակն ապացուցելու համար։ Բայց հետո փաստաթղթերը տվվեցին, նա որևէ կաղնիք չկա, Սպյուռքից քաղաքական հոսքը բացվեց։ Եվ ես կուզենամ ուրեմն ներկայացնել այդ փաստաթուղթը, որը կազմվել է համար 218 համարի տակ Բաքվում, երբ դա ստեղծվել է 1920 թվականի սեպտեմբերի 20-ին, իսկ թուրքական արշավանքը սկսվել է 23-ին ռուս-թուրքական, որտեղ դա ռուսների ցանկությամբ եւ թուրքդվությամբ եղավ։ Այդ փաստաթուղթը ստորագրել են, հետո Հայաստանի կառավարության նախագահ արծած կամ կառավարության անդամ դարձած մի քանի մարդկանց կողմից, մեծ մասին ովքեր որ գիտության կրճան հետ գործ ունեն, այդ ազգանունը գիտեն։ Այդ փաստաթուղթը ստորագրվել է Սարգիս Կասյանի, Ասքանազ Մռավյանի, ուրեմն Ավիս Նուրիջանյանի, Համազասպի Դահիճի, ուրեմն Շավաշ Ամիրխանյանի, ես Դովլաթյան իե ազգանունը չգիտեմ, եւ Աշոտ Հովհաննիսյանի կողմից։ Սրանք կոնկուրսի ղեկավար կազմ էր, Արմենկոմ էր կոչվում, իսկ այսօր էլ Աշոտ Հովհաննիսյանի
պատմաբան ժառանգները այսօր էլ շատ տեղերում եւ պաշտոններ ունեն եւ նրա գրքերից արտագրելով դառնում են թեկնածուներ, երևի դոկտորներ, նույնիսկ կարող է ակադեմիկոս են դարձել։ Հիմա այս մարդկանց ստորագրությամբ Կարսի Զորքի միջավայրում, հիշեք այն ժամանակ հեռուստատեսություն չկար, ռադիո չկար, եւ այլն, աշավող ուրեմն թուրքական զորքերը, որոնք Կարսի պատերի տակ հաջողություն առանձնապես չէին գրանցում, զորքի մեջ տարածվում է մի փաստաթուղթ, որը ես ամբողջովին կկարդամ, իսկ դուք մտքով զուգահեռներ կանցկացնեք մեր օրերի հետ, Երևանի փողոցներում կատարվող իրադարձությունների հետ, գուցե Արցախում կատարվողի եւ այլն եւ այլն։ Ուրեմն այստեղ կկարդամ առանց որևէ մեկնաբանության, որտեղ իմաց չեմ տեսնում մեկնաբանելու։ Ուրեմն ուղղակի հիշեցնեմ, որ այդ փաստաթուղթը ստորագրել են ձեզ հայտնի չակերտներում հայորդիներ, որոնք այսօր էլ փողոցներում Հայաստանյանից խոսում են, չգիտեմ ինչեր են անում, բայց պաշտպանում են ռուսական պետության շահեր, քայքայելով Հայաստանի եւ հաջորդի դիմադրողականությունը։ Այսպես ուրեմն, այդ նամակի վրա գրված է, փաստաթղթի վրա գրված է «Հուժ գաղտնի»։ Կարծեմ դրա մեջ եղել է նաեւ մի դիտողություն, որ փաստաթուղթը երբ կկարդաք, անպայման կայվեք, որպեսզի ասենք հետո չպատահի տարիներ, տասնամյակներ հետո որևէ, ասենք Շիրինյան Լևոն, որը կկարդաք, կիմանա եւ ձեզ կներկայացնի, կամ չգիտեմ, ինչ-որ մեկ, էլի, հասկանում եք ինչ կա, հիմա ասեմ, կարդամ. Հուժ գաղտնի, սա տարածվել է 1920 թվականի հոկտեմբերի 30-ի, ուրեմն Նախորյակին զորքերի կռվող հայկական Հանրապետության զորքերի միջավայրում։ Այնտեղ ասվում է, Հայաստանի կոմունիստների, բոլշևիկների կենտրոնական կոմիտեն հրահանգում է կուսակցության բոլոր կազմակերպություններին, թե դիգունքում, թե ռազմական գոտիներում և հատկապես Կարսի գարնիզոն մեկնող բոլշևիկներին անհատ զինվորների շրջանում և առանձին հավաքույտներում, եթե հնարավոր, ինչպես նաև թռուցիկների միջոցով ծավալել լայն պրոպոգանդա ընդդեմ պատերազմի, հիմնական խնդիր դարձնելով առաջինը։ Թուրքիան այլևս նախկին Թուրքիան չէ և Հայաստանի նկատմամբ ագրեսիվ նպատակներ չունի։ Երկրորդ, քեմալական Թուրքիան խորհրդային Ռուսաստանի դաշնակիցն է և պայքարում է իր ազգային ազատագրության համար ընդդեմ իմպերիալիզմի, Անգլիայի, Ֆրանսիայի, Հունաստանի։ Երրորդ, Հանրապետական Հայաստանի հաղթանակը Թուրքիայի վրա կնշանակի իմպերիալիզմի ուժեղացումը մեր ծավոր արևելքում և դրանով իսկ կվտանքի հեղափոխության հաղթանակ Անդրկովկասում, ապա նաև արևելքի խորհրդայնացումը։ Ես այս հետը նորից եմ կարդում, եթե նույնիսկ կարող եք փոքրիկ ուրեմն գրիչի ինչ-որ մի ձևով բաներ անեք, նշում անեք ձեզ մոտ։ Երրորդ կետն է, Հանրապետական Հայաստանի հաղթանակը Թուրքիայի վրա, դա մեր Հայաստանի մասին է, հաղթանակը Թուրքիայի վրա կնշանակի իմպերիալիզմի ուժեղացումը մեր ծավոր արևելքում և դրանով իսկ կվտանգի հեղափոխության հաղթանակը Անդրկովկասում, ապա նաև արևելքի խորհրդայնացումը։ Չորրորդ կետ, հայ բոլշևիկ կոմունիստների խնդիրը պետք է լինի արագացնել Հանրապետական Հայաստանի պարտությունը, որը և կարագացնի Հայաստանի խորհրդայնացումը, այս նպատակի համար պետք է առաջին կազմակերպել հայկական կրվող բանակը բոլոր միջոցներով, այն է ա. կազմակերպել դասալքություն և ամեն կերպ խանգարել զորահավաքին, երկրորդ, բ. ռազմաճակատներում հատկացնել զինվորներին, որպեսզի նրանք չկրակեն առաջացող թուրքական զինվորների վրա, այլ լքելով դիրքերը վերադառնան թիգունք, գ. ուրեմն չեն թարգվել սպաների հրամաններին և հարկ եղած դեպքում ոչնչացնել նրանց։ Ուրեմն երկրորդ կետ, այս ամենի հետ ամենայականն է հասկացնել Հանրապետական Հայաստանի զինվորներին, որ ուրեմն հաղթող թուրքական ասկյարը հեղափոխական ասկյար է, որը ոչ միայն իրեն թույլ չի տա որևէ գործողություն պարտված երկրի վերաբերյալ, այլ գոժանտակի աշխատավոր հաջորդին ազատվելու իմպերիալիստական գործակալ դաշնակցությունից։ Երրորդ կետ, ու նորից
Norից բացատրել, որ դաշնակցականների տիրապետությունից ազատելով Հայաստան ընդմիշտ կկապվի Ռուսաստանի հետ, ընդմիշտ վեջ կտրվի պատերազմին և սովին ու մշտական ուրեմն ընդհանրումներից քայքայված երկիրը կմիանա կլիանա Ռուսաստանի հացով և կմասնակիցը կդառնա համաշխարհային հեղափոխության մեծ գործի։ Շարունակում ես դե ծանոթագրություն։ Գրությունը կարդալ սահմանափակ ժողովում և կարդալուց հետո անմիջապես այրել Հայաստանի Կոմկուսի կենտրոնական կոմիտեի անդամներ Սարգիս Կասյան, փողոց կա Երևանում, Ասկանազ Մռավյան, համալսարանը Մռավյանի փողոցի վրա էր, Ավիս Նուրիջանյան, դե չգիտեմ, Շմավոն Ամիրխանյան, Ի. Դովլաթյան, Աշոտ Հովաննիսյան, նոմեր 218, Բաքու, 1920 սեպտեմբերի 20. Աշոտ Հովաննիսյանն ունի պատմաբանների մեջ ահռելի հետևորդներ. Ուրեմն, եթե լրիվ չեն մեռել վերջացել, կարծում եմ մի մասը մեռել է, բայց մի մասը հոգևոր ծննդով և կապով կապված է Աշոտ Հովաննիսյան հետ։ Այսքանը բարեկամներ ձեզ այն փաստաթղթի մասին, որը տարածվեց 1920 թվականի հոկտեմբերի 39-օրյակին հայկական կռվող զորքերի միջավայրում և ուրեմն քայքայի շիրտերն ունեցավ, և սա հենց գեներալ Ռամոնի ասած 5-րդ Շարասյան աշխատանքներ հայ կոմունիստների։ Մնացածը այս ուղղությամբ չեմ ուզում կարդամ, ասեմ, կարող եմ ընդհանրական ասեմ, ինչ ուրեմն վատ բան որ կա քայքայիչ աշխատանք որևէ պետության հանդեպ, իմ եզրակացությամբ Ռուսաստանը առաջինը փորձարկել է Հայաստանում և հայ ժողովրդի մեջ, որովհետև հայ ժողովրդի մեջ ռսաստրուկը, հա, քաղաքականապես ուղեղը փչացրած ռսացած հայը, հայի տեսքով և Նովիչովնան շատ-շատ է։ Վրացիների մեջ այս փաստաթուղթը մեծ հաջողություն չեր ունենա, որովհետև ես ենթադրում եմ տարածող վրացիներին, կոմունիստների մասին է, վրացիները գլուխները գճարթեին, բայց հայ իրականության մեջ, դուք գիտեք, ես ասել եմ Կարսի պարակայով, ուրեմն այդ ամբողջ իր հաջողությունն ունեցավ ճակերտներում Ռուսաստանի և Ադրբեջանի համար, ի վնաս Հայաստանի Հանրապետության և հայ ժողովրդի։ Այսօր մենք դրա ուրեմն աղետալի արդյունքները ապրող ժողովուրդ ենք։ Դրա համար կոչս է ձեզ, իհարկե դա ձեր գործն է, հոգիները թոթափեք օտարամոլությունից, ստրկապետությունից և այն պատրանքից, թե իբրև Ռուսաստանը ձեր ազատարարն է։ Դուք տեսաք, ինչպեսի ազատարար է Ռուսաստանը, հատկապես ռսացած Պաշոնյան, որոնք այսօր էլ, ուրեմն ուղեղի մասին է խոսքը, հոգի մասին է խոսքը, այսօր էլ բուհերում, պետական կառավարչական ապարատներում բանակում և այն լիքն են, վխտում են, սրանք պիտի կամ վերադաստիրակվեն, կամ սրանց պիտի ուրեմն աշխատանքի ծերում քշել, որ մանավանդ պատմական կոչվածներին, որոնք ուսանողների ուղեղը եթե կան շարունակում են փչացնել։ Հիմա ինչ եմ ուզում ասել, ուզում եմ ասել, որ ուրեմն յուրաքանչյուր ժողովրդի առողջ անվտանգ ապրել իր խնդիրն է, հայ ժողովրդի համար ազատագրվելը իր խնդիրն է։ Եթե ուրեմն որևէ ժողովուրդ չի ազատագրում, դա իր գործն է, և այստեղ ինչն է առաջի հերթին ուրեմն խնդիրը հետևյալի մեջ է, որ ճորտի ազատագրվելը ճորտի գործն է։ Հիմա ինչ կարծում եմ, որ մեր մեջ դրանք մեծ ազդեցություն չունեն, մանավանդ այս օրերին, մանավանդ այս փաստերից հետո, մի մասն էլ երևի թե վերադաստիրակվում է, որովհետև ռուսական խայծը հայերն ուտում են առանց քննելու, թույնը ուտում են, այսպես ասած, շոկոլադի փաթեթով, հետո ուշ է լինում։ Ուշ որ չլինեն, մենք 5-րդ Շարասյան գործնեության արդյունքում չենք ջախջախվի ջրականում, Շուշիի պաշտպանությունը հայ թացթուղ և տեղյակատեր գեներալները չէին վերածի խեղ կատագության, որոնք էստեղության կրկնել են Կարսի հանձնման գործը։ Եվ ասեմ ձեզ բարեկամներ, ուրեմն ռուս բարեկամ ժողովրդի և ռուս պետության ուրեմն նպաստը հայ ժողովրդի համար 1920 թվականի հոկտեմբերի 39-ին օգնեց, որ Հայաստանի Հանրապետության արևմուտքում անկում ունենա մեծ խոշոր հայկական ամրոցը Կարսը,
vor angliațineri ne inocnel, Hanrapetucean miasnel, este că s-am roha rusastani, uremen ciortere, strugnere, e manavant et gurginovne naiev, ce gitem, bagdasarovne revalan, ocnețin vor șurșin noris merzerkiți vețenen. Adică în Haikakan lernașhari, are verkiți, are mutkiți, el cu hazor, parțumner, irenț amrosnerov, noris anțan, rusneri cancov, hai svočragozneri, ofker vor masnațele, uremen, meca turkerin, cars, nusa șurși, e vespes. Եվ դա դարձավ առիթ ոչ միայն տարածքային մեր կորուստների, այլ նաև հասկանում եք մեր երիտասարդության սպանդի, որովհետև ինչ էլ բացադրեն ապացուցեն, ինձ համար բացադրելի հասկանալի չի, նույնիսկ վատ զինվածության պայմաններում հայ զինվորական բանակի նման կորուստների թիվն ու ուրեմն ծավալները, ինչը մենք ունեցանք, և կարևորը, որևէ գեներալի քթից արյուն չի եկել. Դեպք չունենք, եթե դուք գիտեք, կասեք, ուրեմն մի, ուրեմն Կարսի պատերի տակ գնդաբեդ Մազմանյանը, ուրեմն ինք իրեն գնդագահարես դավաճանության փաստը հասկանալով, բայց մենք այս պատերազմում բացի հոխորտանքը և քաղաքական իշխանությունը փոխելու մարմանջը մենք զինվորական չենք տեսել, որ հստակ ուրեմն կպաշտպաներ Հայաստանի Հանրապետության շահերը, ել չեմ ասում, որ զինվորի պատիվ ունենալով ինք իրեն գնդագար էր, առաջին Հանրապետության շրջանում եղել է, իսկ սրանց համար Շուշին հանձնելու օրվանից Հայաստանում դարձավ գարկախոս իշխանափոխություն, ձեզ ինքերդ չարասուն, հա, գործնեություն, անուն ազգամներն ավելորդ են համարում, որովհետև անիմաստ է ասելը, որովհետև ձեր աչքի առաջ ամեն ինչ տեսնում եք, ուրեմն սրանք պայքար ուրեմն կռիվ տվեցին ոչ թե Հայաստանի Հանրապետության և հայ ժողովրդի համար հորադիզիցը սկսած, այլ իրենց խնդիրը դարձավ իրենց չունեցած չվաստակած դղյակները ձեռից չհանելու և այլն։ Եվ ես ենթադրում եմ, որ դա միայն Հայաստանից բանակից գողացված նյութեր չեն, ինչպես պնդում են, ես ենթադրում եմ դրանց մեջ ռուսական կաշարքի մասնաբաժին կա։ Դա կարող եք, երևի հետաքնությունը Նյու Յորք ասի, թե ինչ է կատարվել կամ ինչ է չի կատարվել, ինչու եմ ես այդպես գտնում, ինչ է եղել։ Վերադառնանք մեր օրեր 5-րդ չարասյուն, ահա ընդհանրացնելով, ուրեմն ասենք, որ 5-րդ չարասյունը առաջին մոդելային իմաստով կազմակերպել, փորձարկվել Հայաստանի Հանրապետությունում և հայ զինվորականության ու կոմունիստների շարքերում։ Եվ ռուսական բանակի սպայական կազմ, ասեմ, որ այդ տարիներին առանձնապես 20-ին, ուրեմն դժվար է ասել, ինչպես կրվեց, ինչ արեց, եթե մենք կողքի դնենք կամավորական գնդերը և այլն։ Եվ մի հանել եմ ասելու, բարատոքս ձեզ հանելուկ, հա, հանելուկ չէ, ինչ են ասում, ռեբուս, որպեսի լուծեք, հայտնի է, որ ուրեմն Բաղրամյան Հովաննեսը, որ հետո Իվան դարավ Խրիստաֆորովիչ, և ուրեմն Գայը ուրեմն մասնակցել են Սարդարապատի ճակատամարտին, սովետական գրականության մեջ դուք չեք գտնի, թե այդ խլյակները հետո ուր չքվեցին, ինչու 20 թվականին այս երկու տաղանդավոր հայորդիները ուրեմն չկան, ուր էին, մեկը գիտեք հետո դարձավ մարշալ Ռուսաստանի համար, երբ կարմիր բանակը սրան չխնայեց, նույնիսկ թուրքերին հանձնեց սրա Չարդախլուի հուշահամալիրը, մյուսը գիտեք, որ դարձավ ռազմական ստրատեգիայի խոշոր մասնագետ, իրականում Գայի մասին է խոսքը, որին Չեկան հետևից ընկավ, և քանի որ ինք հասկացել էր, որ իրեն 36-7 թվականին Չեկան գնդագարելու, ինք գնացքից իրեն դուրս է շպրտել, ուրեմն կարծեմ Մոսկվա, Մինսկ ճանապարհներին, ահա ձեզ սրանք, սրանք այսպես չմնացին իրենց հայրենիքը պաշտպանելու, ուրեմն գնացին ռսստրկությամբ օտարին ծառայելու, մեկը դես ասեցի Չարդախլուի մասին, իսկ Գայի մասին, այսպես մնացածներ մեկնել ասեմ, որ Կամոյի մասին եմ ուզում ասել, հայտնի ֆիլմի չատերը գիտեք, սա Լենինի կնգահամար մորաբայր գողանում, և ընչի վաղը Լենինը, որ Հայաստան հազմ է թուրքին, այդ մուրաբան տանում էր, որ սա մուրաբա ուտի, թալանում էր ուրեմն ցարական բանկեր,
փողեր աշխատում, այսպես ի վնաս, որտեղ ցարի այսպես ասեմ, հա, թալանեց բանկը, որի համար Նիկոլայ II արյունարբուն շատ էր զայրացել, եւ այսպես դրա սրան իբրև թե հայ, ինչպես որ այսօր Սիմոնովաներն են, հա, ուրեմն իրենք ծառայեցի նոտարին, մրուրը կերավ հայ ժողովուրդը, որտեղ ցարը ժամանակին շատ թշնամացած էր հայության հետ կամոք գողի համար, ուրեմն ես էլ ասեմ այսպես, ես ասելիքնեն է, որ ուրեմն օտարի մի ծառա եք, մեկ է մի օր նրանք այսպես, եւ ոչ մեկներ իրականքով չի մեռել, բացի բանը, Բաղրամյան կոչված է, իհարկե դրանք մեր ժողովրդի տված տաղանդներն են, բայց սրտերն ու հոգիները մերը չեն, դրանք օտար պետության պաշտոնյաներ են, ինչ ուզում եք ասեք, օտար պետության, որ այսօր թուրքերին թիգուն կանգնած նորից ադրբեջանցիներին արշավում է Հայաստանի դեմ, եւ ձեր աչքի առաջ Ռուսաստանը, ռուսական խաղապահները փակել են միջանցքը Արցախը, իրենց ամենանվիրված, ամենասիրած, իրենց ամենաշատ սիրող աշխարհ ռուսներից ռուսերին շատ սիրող Ղարաբաղցի կամ Արցախայության շուրջը փակել են միջանցքը։ Հիմա ես հետևյալն եմ ուզում ասեմ, ժողովուրդ, ասում են ադրբեջանցիները փակել են միջանցքը, բայց ադրբեջանցիները միջանցքում ինչ տեղակատարություն ունեն, որ փակել են այդ միջանցքի տեր ու տնօրենը Ռուսաստանն է, մեզ ինչի տեղ են դնում, ուրեմն ինքը փակել է ինքն է սեղմում նողակ, իհարկե օգտագործելով ուրեմն ադրբեջանցիների ինչ որ անհայտ ծագումով, անհայտ բարոյականության ինչ որ զանգվածների, այսօր Ռուբեն Վարդանյանն ասել է, որ Ռուսաստանը ինչու պետք է բացի, ես իրեն հարց եմ տալիս, Ռուսաստանը չպետք է բացադրի, ինչու պետք է բացի միջանցքը, Ռուսաստանը պետք է բացադրի, ինչու է փակել միջանցքը, եղավ, ուրեմն ես ձեզ նորից կրկնում եմ, ուղեղների ձոր տվեք եւ սրանց յուրականչուր խոսքի մեջ տեսեք այն, ինչ որ ձեզ պետք է եւ հասկացեք, ուրեմն ասում է Ռուսաստանը պետք է բացադրի, ինչու է բացելու, ես կես հարց եմ դա, իսկ ինչու է փակել, որ պետք է բացի, եւ այդ միջանցքը փակել է այն Ռուսաստանը, բլոկատայի ենթարկել Արցախայությանը, իրեն ամենաշատ սիրող, մի մասն է ռուսական կրթությունով, ռուսական անազգանով, եւ այլն, այս տարիներին, հիմա ես դա մեղադրանքով չեմ ասում, բարձնեմ արձանագրում, այն Ռուսաստանը, բլոկատայի ենթարկել մեր հայրենիքի Արցախյան հատվածը, որի ամենահայտնի բլոկատայի ենթարկված քաղաքում, Սանկտ Պետերբուրգում կամ Լենինգրադում ռուսական կայսրության եւ պետության գանձերը, Էրմիտաժը մեկ առ մեկ ուրեմն էքսպոնատներով հսկում պաշտպանում էր հայորդի Հովսեփ Օրբելին, հասկանում եք ինչ եմ ուզում ասել, ուրեմն այն Ռուսաստանը, որը այս օրերին նշում էր բլոկատայի ճեղքման չգիտեմ քանի ամյակը, պետք է հիշեցնեմ իրենց եւ ձեզ, ուրեմն այդ ռուսական պետության գանձերը մշակույթի մեկ առ մեկ հաշվառում էր ցրտին, եւ այլն Ռուսաստանի համար պահում էր Հովսեփ Օրբելին, այն Ռուսաստանը, որի համար ազնվակույն ակադեմիկոս Էրմիտաժի տնօրեն Հովսեփ Օրբելին ուրեմն պաշտպանում էր մշակույթը, այդ մշակույթի ուրեմն տեր Ռուսաստանը, ես նկատի ունեմ թանգարան այսօր շրջափակել է Ադրբեջանը, իսկ նրա Կիրիլ կոչված հոգևոր հայրը, դուք գիտեք, Դադիվանդ եւ այլն, նույնիսկ խաբարչի իբրև թե չեկիստը, ուրեմն որ ուրեմն Դադիվանդ հայկական մշակութային գոտող է, ես էլ բոլորիդ համար ծառա է գոտորին, տեսեք ինչքան շնորհակալ կլինեն հատկապես հյուսիսին, իհարկե բոլորը այդպեսին չեն, ես բոլորի մասին չեմ կարող ասել, բայց ռուս մեծ ժողովուրդը ձեզ շրջափակել է, բլոկատայի ենթարկել այն պարակային, եւ ոչ միայն հազարավոր, տասնյակ հազարավոր հայորդիներ էին Լենինգրադի ռազմաճակատում այսպես կոչված ֆաշիստական Գերմանիայի տան գրվում, այլ միակ Ռուսաստանը մնա խոշոր թանգարան գանձարանը, ուրեմն Էրմիտաժը ղեկավարում էր դրա պաշտպանություն եւ ռուսներին փոխանցեց այդ Էրմիտաժ անվնաս հայորդի
academicos Hovsep Orbelin. Այսեն ձեզ, այսպես կներեք բարի համար, ես կարող է, եթե բոլոս մուկուչը լիներ, կասեր կերակ, հա, դե այդպես ծառա է, շարնագետ, միշտեր մեզ պետք է մեր երկիրը վերականգնվի, եւ մենք պարտավոր ենք ձեզ հետ միասին շատ արագ Հայաստանը ոտքի կանգնեցնենք, ներքին առումով, եւ միջազգային հարաբերությունների տեսանկյունով, հյուսիսի հանդեպ որը պատրանք չունենալով, մանավանդ հյուսիսի ինք հոգեվարքի մեջ է եւ մեռնում է, սրանց ղեկավար այնքան է ցնդել իրականությունից կտրվել, որ այսօր թե երեք խոսել է ուրեմն հապկի որպես աշխարհի մի բևեր դառնալու մասին, ես ձեզ հիշեցնեմ մի դրվակ Հիտլերի կյանքից, եթե բլոկատա ֆիլմ կա, քրոնիկաներում շատ ավելին կա, Հիտլերը բունկերում ուրեմն կտրված աշխարից եւ կանչում է գեներալ Վենկին, իր գեներալներից մեկն է, եւ ուրեմն հրամայում է ուրեմն ճեղքել սովետական պաշտպանական ուրեմն շխտան եւ դուրս գալ դեպի կարծեմ Ատլանտյան օվկիանոս, այս ապուշը ուրեմն չգիտեր որ Վենկը 4 զինվորը չունի, հիմա սա գեներալ Վենկ Հիտլերի օրին ընկել եւ չգիտեր ինչ բարբաճում է հապկի մասին, այնքան բարբաճեց երբ որ համաշխարհային հանրության մեջ մեր դիվանագիտության փայլուն աշխատանքով ասեմ ովքեր որ կառավարությանն են գտնում, ես ինքս կառավարության անդամ չեմ, իմ ղեկավարած զգուշացումից կառավարության մեջ չկան, բայց մենք պաշտպանում ենք որպես ընդդիմադիր, ոչ ռևանշիստներ, ռևանշիստները 5-րդ շարասյուն են, ինչ որ ասեցի, չեն կարող ընդդիմադիր լինել, դրանք քայքայջուր են պետության ներսում, որոնք որպես ընդդիմադիրներ, բայց ճշմարտությունը մնում է Հայաստանի դիվանագիտության նուրբ հետևողական ուրեմն դաժան աշխատանքի շնորհիվ, դուք գիտեք, այսօր հաղորդագրություն է տարածվել, որ Եվրոմիությունը Հայաստանի սահմանների վրա ուզում է եւ կարծեմ որոշում է կայացրել երկար դիտորդական առաքելություն տեղակայելու ան Եվրոմիությունը, որը մենք դրա անդամը չեն, գիտեք, որ կարուսներ եւ այլ անդամն ենք, ես ուզում եմ ասել ռուսական բլոկի եւ ռուսաստրկության զոնայի հավատարիմ ժողովուրդ ենք դիտվում, եւ այսպես անսահմանների մշտադիտարկում է անելու, որ հյուսիսի դաշնակույն Արնախում ուրեմն այդ ժանտախտը հեծած իր չեկիստ ուրեմն գորիլայի ուսերին կամ վզի չի ճանաչում Հայաստանի Հանրապետության, առանցատեր կրծած ուրեմն ոչինչ չթողած մի քանի կիլոմետր թողած սահմաններ, Ռուսաստանը չի ճանաչում ուրեմն այդ սահմանները, որը ինքն է նորից երկնել, իսկ Եվրոմիությունը տեղակայում, սա նշանակում է որ մենք ունենք դիվանագիտություն, մեզ պետք է ունենանք շատ շատ լավ բանակ անպայման, եւ ցավալիորեն ես նշելով փաստը պիտի նորից դիմել հայ զինվորականությանը, սպայությանը, որ դուք ձեզ ինչ է պատահել, շատ արագ վերականգնեք, վերակազմակերպեք, կներեք Հայաստանի Հանրապետության զինված ուժերը, եւ մեզ պետք է արդիական բանակ, արդիական լուծելով արդյունաբերական Հայաստան, եւ ինչքան մենք ոտի կգաննենք այս իմաստով, նկատի ունեցեք, այնքանով ուրեմն համաշխարհային հանրության հետ հավասարակշռման քաղաքական արդյունքով ուրեմն կունենանք մեր անվտանգությունը, այնպես որ բան, հիմա մի փաստաթուղթ եմ կարդամ այսօրվա հաղորդումը, թողենք ուրեմն վերջացնենք, ինչպիսին է Ռուսաստանի քաղաքականությունը Արցախի հարցում, հատկապես արցախայ ուրեմն մեր բարեկամներին եմ ուզում ասել, մեր հայրենագիսներին, եւ ես ձեզ նորից առաջարկել եմ, առաջարկում եմ, երբևիցե Ղարաբաղյան կլանը հանկարծ չնույնացնենք մեր արցախահայության ժողովրդի հետ, մենք մեր մի ժողովուրդ ենք, մի խնդիր ունենք, մեր հայրենիքն է, Ղարաբաղյան կլանը ռուսական մաֆիայի մասնաճյուղ է, եւ դա երկրի այս քայքայման պատասխանատուն է, ուրեմն երբ որ ասում են Ղարաբաղցի, սխալ մի արեք, որպեսի նաև ճշգրտություն մտնի, եկեք պայմանավորվենք, Ղարաբաղցի բառը այլևս չօգտագործենք, Ղարաբաղ բառը օգտագործենք բացառապես Ղարաբաղյան կլանի պարագայով, մնաց Արցախահայությունը ինչպես
Շիրակի, Լոռվա, Ջավախքի եւ այլ հայցուն եւ այլ։ Եղավ, ուրեմն գրեք պայմանավորվել այս օտարաբանությունը, ստրկության հոմանիշները, դա էլ է կպցրած եւ արդեն բոլորը թողում են, պայմանավորվում են։ Արցախահայությունը մենք ենք բոլորս, որը տարբերություն չկա, թե ով որտեղ է ապրում, դրանք մեր խնդիրներն են, բայց Ղարաբաղյան կլանի համար պահում ենք Ղարաբաղ օտարահունչ բառը, որը ուրեմն մնում է գործածության մեջ միայն այդքանով։ Հիմա փաստաթուղթ, որը ուզում եմ կարդալ, եւ ես ցեզ կասեմ, որն է դա։ 1920 թվականի մայիսի ուրեմն 29-ին Լենինի կառավարության արտգործ նախարար կոմիսարեր կոչում Չիչերինը Լենինին Արցախի հարցով բացադրական նամակ է գրում։ Հիմա այդ բացադրական նամակը կարդում են, որտեղ ձևակերպում է նաև Ռուսաստանի քաղաքականության սկզբունքային դիրքորոշումը Արցախի հարցով, հա, Արցախի հարցով։ Հա, ուրեմն կարդամ առանց մեկնաբանության։ Չիչերինը Լենինին գրում է, որ հետո կտեսնեք Լենինը հավատարմորեն, մինչև այսօր է Բուտլերը հավատարմորեն, Լավրով կոչվածի հետ, Ռիբենտրոպի կամ Լոշադինի ուրեմն հետ միասին հետևողականորեն Հայաստանի 5-րդ Չարասյան օժանդակության փորձում իրականացնել, ու ինչ որ բան ստացվել, ինչ որ բան չի ստացվում, բայց ես կարծում եմ, որ վերջինաշով մենք պիտի կարողանանք մեր հարցերը մենք լուծենք։ Չիչերինը Լենինին գրում է Նարիմանովի ինչ-որ նամակի առնչությամբ է, Ադրբեջանի այն օրերի կոնկուրսի ղեկավարի։ Չիչերինն ասում է, ոչ մեկը Ադրբեջանից ոչինչ չի խլում, Ղարաբաղը եւ վիճելի տեղանքները զբաղեցվում են ժամանակավորպես ռուսական խորհրդային զորքերի կողմից, եւ դրանք մենք ժամանակավորպես չենք տա ոչ Հայաստանին, ոչ Ադրբեջանին։ Յուրաքանչյուր այլ լուծում մեզ գտներ կերտ ճանապարհի վրա քաջարերեն մեկին ի վնաս մյուսի։ Այդտեղից եկած կոմունիստ, ուրեմն այսպես, ուրեմն մեր լուծումը միակ հնարավորն է, ասում է Չիչերինը, Ղարաբաղը բուն հայկական տարածք է, ես էլ չիմացողների համար, Չիչերինը գրում է, հա, ուրեմն Ղարաբաղը բուն հայկական տարածք է, մենք այժմ այդ շրջանը չենք տա հայերին, որպեսզի չվիրավորենք թաթարներին, սակայն մենք այն չենք տա թաթարներին, ինչը կներ խորապես սխալ քայլ հակասող խաղաղարների մեր անհրաժեշտ քաղաքականությանը։ Եվ այսպես շարունակվում է նամակը, կոնկրետացնեմ, ասում է, որ մենք առայժմ չենք հարցակվի ուրեմն Վրաստանի եւ Հայաստանի վրա, որովհետեւ ուրեմն սրանք մեզ կատաղի կդիմադրեն, բանակների մասին է, եւ ասում է, մենք մեր այդ ուժերը չունենք, որպեսզի կարողանանք գրավենք, քանի որ չունենք, մենք ընտրել ենք նրանց աստծի ճանապարհ, քայքայման ճանապարհը, ինչն արդեն դրսևորվում է։ Այսպես է, ուրեմն մնացած ասում է, մենք ունենք այս պարագայում միայն մեկ երկ, օբյեկտիվ երրորդի մեր դերը, խաղարարի դերը, պատկերացնում եք, ահա թե ինչպիսի խաղարար լինում, իրենք էլ տեսնում եք։ Այնպես որ բարեկամներ, ուրեմն ես կամ այսօր ես ձեզ առաջարկում եմ այս բոլորը հայի զգացմունքային բանով չընդունել, այլ սառնասրտորեն լսել, իմաստավորել, եւ այս բոլորը նշանակում է, որ մենք այս ուրեմն դուրս ենք գալու եւ մեր պետականություն ամրապնդվելու է։ Մինչեւ ուրեմն Ռուսաստանը այս բոլոր հարցերը կլուծի, մեկը ինքը մեռնում է, եւ այստեղ պիտի հաջողություն ցանկանանք անշուշտ ուկրաինական բանակի գործողություններին եւ ուկրաինացիներին, իսկ մենք էլ նաեւ բարոյապես, եթե ֆիզիկապես չէ, բարոյապես մենք պետք է ոչնչացնենք մեր մեջ 5-րդ շարասյուներին, որոնք կարսը հանձնեցին 1920 թվականի հոկտեմբերի 30-ին Թուրքիին, իսկ 2000 ուրեմն 20 թվականի նոյեմբերի 9-ին Շուշին հանձնեցին ադրբեջանցիներին, երկուսն էլ ռուսների հրահրումով, երկուսն էլ հայ ժողովրդի եւ Հայաստանի դեմ։ Այստեղից ի՞նչ է գալիս, ուրեմն մեզ համար կարևորը մեր հանրապետությունն է, մենք ամեն հնարավորություն ունենք, որ մենք դառնանք ուշ, եւ եվրոպացիների բարակայում մի բան ավելացնեմ, շատ լավ է, որ Եվրոպան 200 դիտորդ է ուղարկում,
ինչ կան օժանդակությունը շատ այնքան երկրի անվտանգությունը կմեծանա, որը վտանգված է, չմոռանաք, ադրբեջանցիները ջերմուկիտ 4 եւ 5 կիլոմետրի վրա են ընդամենը կանգնած։ Ուրեմն սա մեկ, երկրորդը նրանց դաշնակիցը Ռուսաստանն է, Ռուսաստանը մեր թշնամին է, ոխերին բարեկամ է, որը ոխերին թշնամու է վերածվել եւ նրան նպատակը Հայաստանում հանրապետության իշխանության անկախության վերացումն է, ես գիտեմ քորքը նաև, ձեզ էլ կասեմ մտածեք, վերացնենք, էստեղ հաստատենք ռուսական իշխանություն այս կամ այն կերպ, հաջորդ օրը զորակոչ անենք, որտեւ իրենք այլևս ռեսուրս չունեն, հայ երիտասարդանը քշենք ուկրաինացիների դեմ ուկրաինական ճակատում կռվելու, իհարկե դա այդպես չի լինելու, բայց ինչ է լինելու, ուրեմն Եվրոպացիների, Միացյալ Նահանգների, Հնդկաստանի եւ այլնի աջակցությունը մեր ջանքերի միասին իհարկե մեզ համար որոշակի անվտանգ ժամանակ են ապահովում եւ այդ անվտանգ ժամանակում մենք պարտավոր ենք ինչ անել, ստեղծել հայկական բռունցքը, հայկական հույսը չդնել խաղաղ ուժերի հավերժության վրա, ինչ կան ուժեղ կլինի բռունցքը, որը պիտի անպայման հենվի հայ ֆիզիկայի, հայ ինժեներական մտքի, հայ ֆինանսների եւ հայ քաղաքագիտական մտքի պարամետրերի վրա եւ այդ բռունցքը մեխանաշինական արդյունաբերական այն Հայաստանը, որ մենք կունենանք, կլուծի մեր հարցերը, ինչ կան կունենանք, այնքան մեր բարեկամները կշատանան, ինչ կան կթուլանանք, այնքան բարեկամները ուրեմն կփորձեն հոշոտել մեզ, ինչպես լինում է հիմա, ժամանակները փոխվել են, առաջին հանրապետության ժամանակ մենք չունեինք տեխնոլոգիական հնարավորությունները եւ ես ճիշտ է բանակի այսօրին էլ ուզում եմ ասել հիմնականում, բայց հիշեք, իհարկե նոր դաշնակիցներ պետք են եւ դրանք հայտնվել են, ինքները տեսնում եք, չլինել ժամանակին դիկին Թրեսին, Բուտլերի Ադրբեջանը Սև լճերից հետո մտել էր Զանգեզուր, չլներ Բլինքենի Զանգը, սեպտեմբերին գործողությունները շարունակվել էին, պատրանք չունենաք մեր իհարկե դիմադրության պայմաններում։ Հիմա սա նշանակում է մի բան, որ մենք պետք է կարողանանք մեր ուժերով մեր պետականությունը կազմակերպենք դաշնակիցների որոնը, բայց չմոռանալով, որ հայ ժողովրդի եւ Հայաստանի միակ դաշնակից Հայաստանի ազգային բանակն է եւ մեր պահանջն իշխանությունների շատ արագ բանակի ռեֆորմները դարձել թափանցիկ, ընդգրկուն եւ ոչ ռուսական ստանդարտով, ուրեմն երկրորդը հենվել սեփական ռեսուրսի վրա, հունքային բազան նկատի ունեմ, ստեղծել մեխենաշինական Հայաստան, որի մասին շատ-շատ եմ խոսել, բայց այդ բոլորը պիտի արվի ֆիզիկայի լան ընդգրկումով, ֆիզիկայի հիմքի վրա, այն ժամանակ կունենանք ոչ միայն ապահով զարգացող դինամիկ Հայաստան, որը հավասարակշռություն կհաստատի Ասրկովկասյան տարածաշրջանում եւ համաշխարհային հանրությունը դրանց հաստատ գող կլինի, բացի Ռուսաստանն ու Ադրբեջանը, դա միանշանակ Թուրքիան, բայց մենք նրանց համար չենք ապրում եւ ուրեմն մենք կունենանք այն Հայաստանը, որը կունենա փայլատակտող բռունցք, առանց այդ բռունցքի նկատի ունեցակ այս ընթացքով մենք դատապարտված ենք աշճանապարհ հալվելուն, ինչպես կարողան ձյուններ լինում արևի տակ, բայց մենք որոշել ենք, որ շուռ ենք գալու եւ մենք իշխանություններին առաջարկում ենք այս ստրատեգիայով ուղղորդվեք եւ շարժվեք, չէ կանելու, մենք այս բանաձևերով ավելի մանրամաս քրիստոնյա ժողովրդավարական գուսակցությունը կգնա ընդրություններ եւ կորցի ազգային ժողովը իրականացնել այն, ինչը որ ուրեմն մենք ուզում ենք, բայց հավատանք, հուսանք, որ Հայաստանի իշխանություններ այս բոլոր փորձություններից հետո իրենք ձեռնամուխ կլինեն եւ մենք կունենանք ուրեմն ուժեղ արդյունաբերությամբ խաղաղ ատոմով եւ ապահով Հայաստան։ Սա մեր կարգախոսն է, կարծում եմ սա հայության համար առավել քան շահավետ է եւ մենք ունենանք բարեկամներ եւ ունենք բարեկամներ, բացի դրանից մենք ունենք աշխարհում այդ չգրեք էլի, գերում են հայ դպրոցներում ֆիզիկա չկա, այդ լացկոցը դատարեցրեք, համենայնիվ ինչ չգրեք, մենք եթե դպրոցներում ունենք այս վիճակ, որ պիտի շատ արագ վերականգնվի, չունենք այդ բոլորը, բայց մենք ունենք աշխարհում լավագույն ֆիզիկոսներ, արտիրաշինարարներ, քիմիկոսներ տարբեր երկրներից, տարբեր երկրներում, հասկանում եք ոնց կա, որոնք համաբան ուրեմն IT տեխնոլոգիաներ եւ այլն, այս բոլորը զարգացած է քիչ շատ եւ մենք
մեր հարցերը կլուծենք, ինչ է պետք, կամք ապրելու ցանկություն եւ ասեմ նաեւ ուրեմն իրատեսական ընկալում աշխարհի Հայաստանի ազատությունն ու անկախությունը մենք պետք է գնահատենք մեր կյանքից եւ մեր արժունից ավելի բարձր ուրեմն ազատ անկախ Հայաստանը որ ես վստահ եմ ժամանակին նաեւ կսկսի վերամիավորել իրեն այն հայրենիքի հատվածները որոնք հանրավերծված են Asta, din ce da lini, miciugă pe diaracena, il hazor miciug prunțco. Hagiu ucunzez, bari kișer, lecve cu remen camcov, ce mas în lava testuceam, aracear cum ne vata test ce liner, bați așhater, sterce, lame, necât zete, metace, care chevalen. E vercine. Gogito, ercusum, metazine, urem goiciununem. Bari kișer, hagiu ucunzez. Să. Să.